սխալը միշում կամ գուցե չէ միշում, ձեր կենսագրության մեջ բացակայում է այն փաստի մասին հիշատակումը, որ ձեր նկատմամբ խափանում չսկալանք երկիր արվել իրավունքների պաշտպանության հարցում, չգիտեմ դա ցավոտ թեմայա դրա համար չեք հիշել կամ ավելորդ եք համարել հիշել, բայց դրա հետ կապված նախ առաջ հերթին ինչու չի հիշատակվել և ինչ հետա կապված է, երկրորդը այդ պրոցեսի ժամանակ քննիչ հաշտակելու ու ես եմ ուշադիր եղել, բայց բոլոր դեպքում քննիչներն եղել, դատախազներն եղել, դատավորներն եղել, այդ մարդիկ դուք հետևացած կմնեք, էլի շարունակում են պաշտոնավարել, թե չէ, որովհետև իրավունքի տեսակետից, մարդու իրավունքի հենց տեսակետից ռիսկեր են ըստ էության այն մարդկանց պաշտոնավարման շարունակությունը, եթե նրանք մասնակից են եղել իրավունքների խախտում են, այս վերաբերմունքը այդ խնդրի առումով պետության պարտավորությունների կատարման հետ կապված ո՞նց եք գնահատում և կան արդյոք այդ փաստերը թե ոչ։ Ես ամենաշատը վախենում եմ ես հարցից, նախ չեմ թաքցրել, ներկայացրել եմ, նաև ակտեր եմ ներկայացրել, ընդհանրապես ես շատ չեմ խոսել այդ մասին և խուսափել եմ այդ մասին շատ խոսելուց։ Ես տեղյակ եմ, որ իրանցից ոմանքներ շարունակում են իրավապահ-համակարգում աշխատել, բայց ես շատ եմ խնդրում ինձ ճիշտ հասկանալ, ես այն պահից ի վեր, երբ դատավորի երթում եմ տվել, ես իրավունք չունեմ նրանց հետևից գնալու, դա իմ խնդիրը չի, եթե ես հանկարծ փորձեցի այդ տրամադրությամբ և այդ տրամաբանությամբ գործել իմ գործի մեջ, և եթե դա երկրորդվեց մեկի, երկրորդի, տասերորդի կողմից և դատավորները սկսեցին այդ ընկալումն ունենալ երևույթի նկատմամբ, ես հաստատ մենք չենք հասնի այն Հայաստանին, որը ես եմ երազում, դա դժվար թեմա է։ Այդ ամենը հրապարակային է, այդ ամենը գոյություն ունի, նաև հանձնաժողովի առջևա դրված, շահագրգռված մարդիկ, շահագրգռված կազմակերպությունները, մարմինները, իրավասու իշխանությունները, ամեն մեկը կարող է ինքն իրենն անել, այստեղ այս հարգարժան հանձնաժողովի անդամներից առնվազն երկուսը, եթե չեմ սխալվում, երկուսը հենց այս պահի դրությամբ վերադասներ են որոշ պաշտոնյաների նկատմամբ, որոնք շարունակում են պաշտոնավարել, և ես ձեզ ամենայն պատասխանատվությամբ կարող եմ ասել, որ ես երբեք նրանց հետ նույնիսկ ինձ չեմ թույլ տվել այդ մասին հիշատակել, ես միշտ այդ մասին իմացել եմ, բայց իմ կարգավիճակը ինձ թույլ չի տալիս անձնական իմ գործի հետ կապված խնդիրները վերանել, որևէ կերպ կարևորել և կյանքի ժամանակ տրամադրել դրա կամ պաշտոնի հեղինակություն տրամադրել դրա համար, բայց ուրիշ բան գոյություն, դուք ճիշտ ասեցիք, իսկ ինչ եթե իրենք շարունակում են պաշտոնավարել և կարող են հենց նույն գործելաոճը դրսևորել այլոց նկատմամբ, սա կարևոր է, ես ի դեպ ինչ որ ասեցի, ես ասում եմ որպես դատավոր, 19 թվականից այս կողմ ես ոչինչ չեմ արել, մինչև այդ գուցե ես ինձ թույլ կտայի, իրականում բացի այդ բազմաթիվ այլ միջամտություններ եմ եղել իմ մասնագիտական գործունեությանը, իմ մասնագիտական գործունեության ընթացքում, ես անբավարար ուշադրություն և ռեսուրս եմ տրամադրել դրանց դեմ պայքարելու համար, ես իմ գործերն եմ արել, ընդհանրապես իմ մասնագիտական և անձնական վերաբերմունքը նման հարցերին շատ փայլուն ձևով պարփակելը Հարավային Աֆրիկայի Հարավ-Աֆրիկյան Հանրապետության մի տաղանդավոր իրավաբան, որը երկար ժամանակ ապարտեիդի դեմ պայքարողներից եղել և ես բախտ եմ ունեցել մի քանի տարի առաջ նրան անձամբ հանդիպել Ալբի Սաքսն, իրենց սահմանադրական արդարադատության հիմնադիրներից է և առաջի դատավորներից է եղել սահմանադրական արդարադատության դատան, և եթե գիտեք Ալբի Սաքսը այդ ֆանտաստիկ կյանքի փիլիսոփայություն էր առաջ դրել, նա ասում էր, որ փափուկ վրեժխնդրությունն է միայն դեպի դրախտ տանող ճանապարհը, փափուկ վրեժխնդրությունը շատ բովանդակային փիլիսոփայությունը, արագործդ առաջ գնա հետ մինայի, ես առանց իր հետ ծանոթ լինելու եմ անձնապես հանգել դրան, բայց հատկապես իր հետ շփվելուց եմ դրա բոլոր մանրամասներին տեղյակ եղել, դա չի սահմանափակվել միայն քրեական հետապնդման,
Այդ միջամտությունները շատ տարբեր են եղել։ Ես իմ խոսքը սկսեցի մի որոշումից, որի մասին ես կարող եմ շատ պատմել։ Բայց ես չեմ ցանկանում դա այս քննարկման հարթակում ես ասպարեզում անդրադառնալ հրապարակել։ Ես իմ դիրքորոշումը կատարել եմ հանձնաժողովին, այնպես որ դուք բոլորը տեղյակ լինեք, բայց ավելորդ հնչեղություն չստանաք, որովհետև դրա կարիքը հենց այս պահին կա, ընդհանրապես այս միջավայրում առանձնապես չկա։